Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 11. Քյաթխը 4, ըն մասկ, դիմակ, ըն դիսկ, սկավառակ, ըն սիրք, կրկես։ Ֆրանսերենում քյու տառը առանց յու տառի հանդես չի գալիս։ Սովորաբար այն գրվում է յու տառից առաջ։ Քի, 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 ք, ք, ք։ Քի նշանակում է ով, Քը նշանակում է ինչ։ Քի, ով, քի ես, ով է, քես քսե, ինչ է սա։ Քը, ինչ, քես քսե, ինչ է սա, քի ես, ով է սա։ Ըն դիսկ, սկավառակ, ըն մասկ, դիմակ, ըն սիրք, կրկես, քյաթխը, 4, մոնիկ, Նիկոլա, Մարկ, Ավեկ։ Ավեկ նշանակում է հետ։ Ինչ որ բանի, ինչ որ մեկի հետ։ Ըն մասկ, դիմակ, ըն սիրք, կրկես, քյաթխը, 4, ըն դիսկ, սկավառակ։ Քի ես, ով է սա, Սե Մոնիկ, Մոնիկան է, Սե Կաթրին, Սե Նիկոլա, Սե Պապա, Սե լ ֆրեր դ Մոնիկ։ Կատրինն է, Նիկոլան է, հայրիկն է, Մոնիկայի եղբայրն է։ Քես քսե, ինչ է սա, Սետն դիսկ, սա սկավառակ է, Սետն մասկ, սա դիմակ է, Սետն սիրք, սա կրկես է, Սետյուն կլաս, սա դասարան է, Սետյուն էկոլ, սա դպրոց է։ Քի ես, ով է սա, Սե լպեղ դելեն էդ մարկ, սա Էլենի և Մարկի հայրիկն է։ Լպեղ ապող տն մասկ է ըն դիսկ, հայրիկը բերում է մի դիմակ և մի սկավառակ։ Իլ դոն լմասկ ա Էլեն, նա տալիս է դիմակը Էլենին։ Իլ դոն լդիսկ ա Մարկ, նա տալիս է սկավառակը Մարկին։ Էլեն դի, մերսի պապա, Էլենն ասում է, շնորակալություն հայրիկ։ Մարկ դի, մերսի պապա, Մարկն ասում է, շնորակալություն հայրիկ։ Քես քսե, ինչ է սա, Սետյուն էկոլ, սա դպրոց է, Սե լեկոլ դը մարդ է դը Նիկոլա, սա Մարթայի և Նիկոլայի դպրոցն է։ Մարդ վա ալեկոլ, Մարթան գնում է դպրոց, էլ վա ալեկոլ ավեք Նիկոլա, նա գնում է դպրոց Նիկոլայի հետ։ Վարժություն 1. Էգրիսի ու Ք. Գրեքսը կամ Ք. Մոնիկ, Քյու, ըն սիրք, Քյու, Նիկոլա, Սե, ըն մասկ, Քյու, յուն կերտ, Սի, յուն էկոլ, Սի, ըն դիսկ, Քյու, քյաթխը, Քյու, ըն շոկոլա, Սի։ Վարժություն 2. Ֆե յուն ֆրազ, կազմիր նախադասություն։ Մարդ վա ա լեկոլ, Մարթան գնում է դպրոց։ Վարժություն 3. Թրադյուի, թարգմանիր։ Մարթան բերում է մի ձայնապնակ Ալիսին։ Մարդ ապողտ, ըն դիսկ ա Ալիս, սա դիմակ է, Սետն մասկ, սա Նիկոլայի դիմակն է, Սե լմասկ դը Նիկոլա։ Վարժություն 4. Դի, քես քսե, պաղլ դլաֆերմ դը Մինու, ասա, ինչ է սա, խոսիր Մինուի ֆերմայի մասին։ Քես քսե, Սետյուն վաշ, ինչ է սա, սա կով է, քես քսե, Սետյուն շվալ, սա ձի է, քես քսե, Սետն կոք, սա ակաղաղ է, քես քսե, Սե լշա, սա կատուի է, Սե լշիեն, սա շուն է, Սետյուն պուլ, սա հավ է, Սետյուն շևրը, սա այծ է, քես քսե, Սետյուն կանարդ, սա բադիկ է, քես քսե, Սե լլապեն, սա նապաստակ է։ Վարժություն 5. Փոխարինիր կետերը համապատասխան բառերով. Իլ, էլ, լ, լա և լ ապաթարց։
Elise dessin un arbre. Elise նկարում է ծառ. Elle dessine un arbre. Նա նկարում է ծառ. Papa donne le cartable à Pierre. Հայրիկը տալիս է պայուսակը Pierre-ին. Marc donne la rose à Marie. Marc տալիս է վարդը Marie-ին. Il donne la rose à Marie. Նա տալիս է վարդը Marie-ին. C'est l'hiver. Ձմեռ է. Marthe va à l'école. Marthe-ն գնում է դպրոց. Alice ferme la porte. Alice-ը փակում է դուռը.